Բարև ձեզ, եթերում կրկին AMJ News-ն է, կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Ես Կարինե Կեպենյանն եմ, ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Ամերիկայում կրոնավայրուսով վարակվածների թիվն աճում է։ Սենատը և վարչակազմը համաձայնեցրին փաթեթը։ Լոս Անջելես քաունթիում փակել են զենքի խանութները։ Հայաստանում լավ չեն կատարում մեկուսացման կանոնները։ Գյումրիում մի կնոջ են ձերբակալել կաշարքի համար։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգներում կրոնավայրուսով վարակվածների թիվը շարունակում է աճել։ Վերջին տվյալների համաձայն երկրում վարակվել են 65797 մարդ, զոհերի թիվը հասել է 935-ի, իսկ 394 մարդ ամբողջությամբ ապակինվել է։ Ամենածանր իրավիճակը շարունակում է մնալ Նյու Յորք նահանգում, որտեղ ամերիկայում վարակվածների գրեթե 50%-ն է 30841 մարդ, իսկ զոհերի թիվը 285-ի է հասել։ Նյու Ջերսի նահանգում վարակվել է 4402 մարդ, որոնցից 62-ը մահացել են։ Կալիֆորնիայում վարակվել է 2998 մարդ, նրանցից մահացել է 65-ը։ Չորրորդ տեղում կրոնավայրուսի տարածման Վաշինգտոն նահանգն է 2591 վարակվածներով և մահվան 133 դեպքերով։ Իսկ հնգյակը եզրափակում է Միշիգանը 2296 վարակվածներով։ Այս նահանգում մահացել է 43 մարդ։ Իրավիճակը ծանր է նաև Լուիզիանա, Ֆլորիդա, Իլինոյ, Ջորջիա և Մասաչուսեթս նահանգներում։ Իսկ նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ մտադիր է կրոնավայրուսի պատճառով մտցված տնտեսական սահմանափակումները հանել մինչև զատկի տոնը, որը նշվելու է ապրիլի 12-ին։ «Մենք համեմատաբար շուտ կբացվենք, մենք պետք է դա անենք։ Ես կցանկանայի, որ երկիրը բացվի մինչև զատիկ», ասել է նախագահը։ Թրամփն հայտարարել է, որ մեղմացումները կարող են առաջին հերթին վերաբերել Թեքսասին և միջին արևմուտքին։ «Մեր ժողովուրդը լի է էներգիայով, նրանք չեն ցանկանում փակված մնալ տներում, բնակարաններում կամ այլ վայրերում, դա մեր երկրի համար չէ, փակվելով երկիրը կարող է խարխլվել. Մենք տարեկան հազարավոր մարդիկ են կորցնում գրիպից, բայց երկիրը դրա պատճառով չենք փակում. Մենք ավելի շատ մարդիկ են կորցնում վթարների պատճառով, բայց կոչ չենք անում դադարեցնել ավտոարդյունաբերությունը. Մենք պետք է վերադառնանք աշխատանքի», նշել է Թրամփը։ Նախորդին Apple ընկերությունն հայտարարել է, որ իր մի քանի խանութներ կարող են բացվել ապրիլի կեսին։ Boeing-ը նախատեսում է օդանավերի արտադրությունը վերսկսել մայիսին։ Ամերիկայում նոր կրոնավայրուսի տարածումը ստիպում է ընտրարշավի ռազմավարությունը փոխել ոչ միայն գործող հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփին, այլև դեմոկրատական կուսակցությունից նրա հավանական մրցակցին Ջո Բայդենին։ Նման կարծիք է հայտնել Հարվարդի համալսարանի քաղաքագիտության պրոֆեսորը։ Ըստ քաղաքագետի, կրոնավայրուսի տարածումը ավելի ուժգին է արտացոլվում Վերմոնտ նահանգից սենատոր Բերնի Սանդերսի քարոզարշավի վրա, որը արդեն ըստ էության ներկուսակցական պայքարում պարտվել է նախկին փոխնախագահ Բայդենին։ Վերջինս երեք հայտարարել է, թե դեմոկրատական կուսակցությունը չպետք է համավարակի պատճառով հետաձգի հուլիսին կայանալիք ազգային համագումարը։ «Չեմ կարծում, թե պետք է հետաձգել համագումարը», ասել է նա։ «Չեմ կարծում, թե անհրաժեշտ է հետաձգել ընտրությունները. Մենք բոլոր խնդիրները կլուծենք, մենք պետք է առաջ շարժվենք. Մենք չպետք է թույլ տանք, որ դեմոկրատական գործընթացը ընդհատվի այս վիրուսի բռնկման պատճառով», ասել է Բայդենը։ Սենատը և վարչակազմը համաձայնեցրեցին փաթեթը։ Սենատը և վարչակազմը համաձայնեցրել են 2 տրիլիոն դոլարի օգնության փաթեթները։ 2 տրիլիոն դոլարը կհատկացվի ուղղակիորեն, 4 տրիլիոն դոլարը դաշնային պահոստի վարկերի հաշվին։ Սենատորները և Դոնալդ Թրամփի վարչակազմի ներկայացուցիչները համաձայնության են եկել տնտեսական խթանման մասշտաբների օրենսդրական նախագծի հարցում, որն ուղղված է կրոնավայրուսի համաճարակի հետևանքները մեղմացնելուն։ Սենատը արդեն այսօր քվեարկություն կանցկացնի 2 տրիլիոն դոլարի փաթեթի հարցով, որից անմիջապես հետո քվեարկություն տեղի կունենա նաև ներկայացուցիչների պալատում։ «Խոսքը մեր երկիր ներդրումների մակարդակի մասին է, որը համեմատելի է պատերազմական ժամանակների հետ», հայտարարել է Հանրապետական մեծամասնության առաջնորդ Միչ Մքանելը, հայտարարելով մի քանի օր բանակցություններից հետո հանրապետականների և դեմոկրատների, ֆինանսների նախարար Սթիվեն Մնուչինի և Թրամփի բարձրաստիճան խորհրդականների միջև համաձայնության ձեռքբերման մասին։ «Մենք այդ նախագիծը այսօր ավելի ուշ կընդունենք», ասել է նա։
Սենատում դեմոկրատների առաջնորդ Չակ Շումերը հայտարարել է, որ խոսքը ամերիկյան պատմության մեջ օգնության ամենամեծ փաթեթի մասին է, նախաձեռնությունը անվանելով հիվանդանոցների և բժշկական կարիքի համար Մարշալի պլան։ Մկանելի խոսքով փաթեթը ենթադրում է օպերատիվ վճարումներ, որոնք պետք է օգնեն ամերիկացիներին մուծել հաշիվները, եթե նրանց աշխատանքից ազատեն համաճարակի ժամանակ, ընդլայնում է գործազրկության վճարները և թույլ է տալիս արտակարգ վարկեր տրամադրել փոքր բիզնեսին։ Ակնկալվում է, որ այդ դրույթները կներառեն 350 միլիարդ դոլարի ընդհանուր գումարով վարկերի տրամադրում փոքր բիզնեսին և 250 միլիարդ դոլարի գործազրկության նպաստների մեծացում։ Շումարն ասել է, որ փաթեթը նաև նախատեսում է 100 միլիարդ դոլար տալ հիվանդանոցներին և առողջապահության համակարգերին, ինչպես նաև լրացուցիչ գումարներ առողջապահության լայն կարիքների համար, ևս 150 միլիարդ դոլար կողվի որպես համաճարակի դեմ պայքարի օգնություն նահանգներին և քաղաքապետարաններին։ Նյու Յորքի քաղաքապետ Բիլ դե Բլազիոն նոր կրոնավայրուսի տարածման սպառնալիքի ֆոնին կարգադրել է ազատ արձակել 300 բանտարկյալի։ Համապատասխան հայտարարությամբ քաղաքապետը հանդես է եկել մամուլի ասուլիսին։ Ըստ դե Բլազիոյի, որոշումը կտարածվի ոչ ցանր իրավախախտումներ և ոչ բռնի հանցագործություններ կատարած բանտարկյալների վրա, որոնց բանտից դուրս գալուն մնացել է 1 տարի։ Բացի այդ, նա շեշտել է, որ ազատ արձակման հույս կարող է ունենալ նաև մոտ 100 մարդ, որոնք ներկայումս գտնվում են կալանքի տակ և դատավճրի են սպասում։ Բացառություններ կարվեն այն հանցագործների համար, որոնք դատապարտվել են ընտանեկան բռնության կամ սեռական բնույթի հանցանքների համար, նրանք կկրեն իրենց ամբողջական պատիժը։ Քաուրադոյի նահանգապետը ՄԱՊԺ-ի արգելման մասին օրենք է ստորագրել։ Այս միջոց արգելում է ծանր հանցագործությունների համար դատապարտված բոլոր անբաստանյալների ՄԱՊԺ-ի իրականացումը հուլիսի 1-ից հետո։ Նրա որոշման մեջ նշվում է, որ մինչև 2020 թվականի հուլիսի 1-ը որևէ բան չի մեղմացնում կամ փոփոխում հանցանքի համար դատապարտված անբաստանյալի դատավճիրը։ Քաուրադոյի նահանգապետը բազմաթիվ մահապարտյալների համար ՄԱՊԺ-ի դատավճիրը փոխարինել է ՑՄԱ բանտարկությամբ առանց պայմանական վաղաժամկետ ազատ արձակման հնարավորության։ Սա ավելի փոքր պատիժ չի նշանակում, բայց մահապատիժը պարզապես չի կարող լինել և երբեք արդարացիորեն չի նշանակվել, Քաուրադո նահանգում ասաց նահանգապետը։ Քաուրադոն դարձավ ՄԱՊԺ-ը վերացրած 22-րդ նահանգը։ Պամպեոն կրկին քննադատության տարափ է տեղացել Չինաստանի վրա։ Պետքարտուղար Մայք Պամպեոն կրկին քննադատության տարափ է տեղացել Չինաստանի վրա, հայտարարելով, որ կրոնավայրուսի մասին տեղեկատվության փոխանակման հարցում Պեկինի հապաղումը ռիսկեր է ստեղծել ամբողջ աշխարհի մարդկանց համար։ Պամպեոն հայտարարել է, որ մտահոգված է տեղեկատվությունը թաքցնելու և ապատեղեկատվության համար, որով զբաղվում է Չինաստանի կոմունիստական կուսակցությունը, շարնակելով աշխարհին զրկել անհրաժեշտ տեղեկատվությունից, որպիսի մենք կարողանանք կանխել նոր դեպքերի կրկնությունը կամ դրա պես մի բան։ Նա վիրուսի մասին ապատեղեկատվություն տարածելու համար նաև մեղադրել է Իրանին և Ռուսաստանին։ Ապատեղեկատվության քարոշչությունը Ռուսաստանում, Իրանում և Չինաստանում շարնակվում է։ Չնայած Չինաստանի հանդեպ իր կտրուկ քննադատությանը, Պամպեոն ձեռնպահ է մնացել չինական վիրուս կամ Ուհանի վիրուս որակավորումներից, որոնք բազմիցս օգտագործել էր խիստ զայրացնելով Չինաստանին։ Կգա փոխադարձ մեղադրանքների ժամանակ, ասել է Պամպեոն, հավելելով, որ աշխարհի համար կարևոր է իմանալ, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Սա չդադարող գլոբալ ճգնաժամ է, և մենք պետք է ապահովենք, որ յուրաքանչյուր երկիր այսօր լինի թափանցիկ, կիսելով այն, ինչ իրականում տեղի է ունենում, որպեսզի առողջապահության և վարակիչ հիվանդությունների համաշխարհային հանրությունը կարողանա սկսել աշխատանքը։ Պեկինում արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Գեն Շուանը հայտարարել է, որ Չինաստանը թափանցիկ է և տեղեկատվությամբ կիսվել է ԱՀԿ-ի և այլ երկրների հետ ներառյալ Միացյալ Նահանգները։ Մենք կոչ ենք անում Ամերիկային դադարել քաղաքականացնել համաճարակը և դադարել հարձակվել Չինաստանի վրա և զրպարտել նրան։ Ամենօրյա մամուլի ասուլիսում, ասել է Շուանը, Պամպեոն ասել է, թե ապագայում անհրաժեշտ կլինի շատ կարևոր որոշումներ ընդունել այն մասին, թե ինչպես պետք է կառուցվեն Միացյալ Նահանգների և Չինաստանի հարաբերությունները։
Գլենդելում այս պահի դրությամբ արձանագրվել է կրոնավայրուսով վարակման 12 դեպք։ Լոս Անջելես քաունթի առողջապահական իշխանությունների վերջին տվյալներով այս պահին քաունթի եւ Լոս Անջելես քաղաքի տարածքում գրանցվել է վարակման 764 դեպք, երեկվա 662 դեպքի դիմաց։ Քաունթիում մահերի թիվը հասել է 13-ի։ Հարևան Բրբենքում արձանագրվել է վարակման 3 դեպք, Վենայսում 4 դեպք։ Քաունթի առողջապահական վարչության տվյալներով վարակվածների թվում 310 կամ 40.5% կազմում են 18-ից 40 տարեկանները, իսկ 65 տարեկանից բարձրները կազմում են 18.5% վարակվել է այդ տարիքի 141 մարդ։ Լոս Անջելեսի զենքի խանութները ծայրահեղ անհրաժեշտ հաստատություններ չեն եւ պարտավոր են փակվել կրոնավայրուսի կարանտինի սահմանափակումների պատճառով։ Այդ մասին հայտարարել է Լոս Անջելես քաունթի շերիֆ Ալեքս Վիանուևան։ Կան հարյուրավոր հաստատություններ, որոնք չեն տեղավորվում նահանգապետի հրահանգի շրջանակներում որպես ծայրահեղ անհրաժեշտ օբյեկտներ։ Դրանց թվում են նաեւ զենքի խանութները, ուստի այդ խանութները պետք է փակվեն, նշել է շերիֆը եւ հավելել, որ կարգը խախտում տողները տուգանվելու են։ Վիանուևան նաև հայտարարել է, թե 1300 նոր օգնականների ավելացնելու փողոցները բարեկելու համար։ Նշենք, որ մեկ շաբաթ առաջ նահանգապետը կարանտին էր սահմանել 40 միլիոն մարդկանց համար։ Երկրի զենքի բոլոր խանութներում շրջանառությունը կտրուկ աճել է։ Կրոնավայրուսի տարածման հնարավորությունից խուսափելով Լոս Անջելեսի կաթոլիկ արքիպատրիան հայտարարել է բոլոր եկեղեցիները փակելու մասին։ Ընդ որում վերաբացման օրը հայտնի չէ, եկեղեցիները բացելու մասին լրացուցիչ կտեղեկացնեն։ Եկեղեցու ղեկավարությունն հայտնել է, թե փակումը ուժի մեջ է մտել Երևանից եւ միտված է կանխելու կրոնավայրուսի հետագա տարածումը։ Մեր համայնքը փորձում է անել առավելագույնը վարակի գլոբալ տարածման դեմ։ Մենք այս արտարոց քայլը անում ենք, որ լավագույն հնարավորությունները ստեղծենք մեր հավատացյալների համար, ասել է արքեպիսկոպոս Հոզե Գոմեզը։ Այս ամիս ավելի վաղ արքիպատրիան սահմանափակել էր պատարակների մասնակցությունը։ Միսիսիպիում փոթորիկ է մոլեգնել։ Մեծ եւ ավելի պտտահող է անցել Միսիսիպի նահանգի հյուսիս-արևելյան հատվածով եւ Ալաբամայի հյուսիս-արևմուտքով 3:3-ան։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ տարերքի հետևանքով մարդիկ են վիրավորվել։ Բազմաթիվ ավերածություններ են եղել Միսիսիպի, Թիշմինգո քաղաքում, Ալաբամայի հետ սահմանից ոչ հեռու։ Օտրևտաբանների տվյալներով Թիշմինգոյում գրեթե հիմնահատակ ավերվել է Dollar General հանրախանութը։ Վնասվածքներ են ստացել մի քանի այլ շինություններ ևս։ Քաղաքի ոստիկանապետ Մայք Քեմփն հաստատել է մի քանի մարդկանց ստացած վնասվածքները։ Մեմֆիսում եղանակի ազգային ծառայությունից հաստատել են, որ պտտահողը անցել է նահանգի տարածքով 3:30-ան ժամը 5:30-ի սահմաններում։ Տարերքը տասնյակ ծառեր է տապալել, վնասել էլեկտրահաղորդման գծերը, նաև երկու մայրուղիների երթևեկելի գոտիները։ Քաղաքային իշխանությունները նաև հայտնել են ենթակառուցվածքներին հասցված լուրջ վնասի մասին, վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց։ Պտտահողմի հասցրած վնասը պարզելու համար իշխանությունները դրոններով ստուգումներ են իրականացնում։ Անցնելով Թիշմինգո քաղաքով պտտահողմը հատել է Ալաբամայի հետ սահմանը, ինչի հետևանքով տեղական իշխանությունները ստիպված են եղել արտակարգ դրություն մտցնել։ Ուժգին տեղատարապներ են եղել նաև Թենեսիում եւ Ալաբամայում։ Այսօրվա համար օթերորդաբանները կանխատեսել էին 4 եւ հանգիստ եղանակային պայմաններ։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո եւ կցանոթանանք հայաստանյան ու միջազգային նորություններին։ Dream Cars ավտովաճառակենտրոնն առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Շքեղ ավտոմեքենաներ, էկզոտիկ ավտոմեքենաներ, երազանքի ավտոմեքենաներ։ Հասցենը 400 South Central Avenue, Glendale, California, Central և Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy,
judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոտարի եւ ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Այսօրվանից Հայաստանում գտնվող բոլոր անձինք համարվում են ինքնամեկուսացված, բացառությամբ այն դեպքերի, որոնք սահմանվել է Պարետ Տիգրան Ավինյանի որոշմամբ։ Ավինյանի խոսքով մինչև մարտի 31-ը հնարավորինս պետք է նվազեցվի մարդկանց տեղաշարժը, վիրուսի հետքը տեսադաշտում պահելու և դրա տարածման դեմ արդյունավետ պայքարելու համար։ Մինչդեռ միջոցառումների խստացումը մայրաքաղաքի թաղամասերի շատերում քիչ բան է փոխել։ Մարդկանց մեծամասնությունը չի կատարում հրահանգները։ Այսօր երեկոյան արդեն կանոնները խախտելու փաստերով 158 անձի նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, 84-ը մայրաքաղաքում, 74-ը մարզերում։ Քրեական ոստիկանները Գյումրիի համայնքապետարանի քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի աշխատակիցներից մեկին $100 կաշառքը ծրարով ստանալու պահին բռնել և բերման են ենթարկել։ Աշխատակիցներից մեկը համայնքապետարանի մեկ այլ աշխատակցի անունից որպես ապօրինի վարձատրություն Գյումրու մի բնակչից պահանջել է $100 բնակարանի սեփականաշնորհման գործընթացը իրականացնելու համար, հայտնելով, որ հակառակ դեպքում գործընթացը չի իրականացվի։ Գյումրու բնակիչ հաղորդում է տվել քրեական ոստիկանություն։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Գյումրու համայնքապետարանի քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի աշխատակիցը պահանջած $100 ծրարով ստանալու պահին բռնվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժին։ Փողը կնոջ մոտից հայտնաբերվել և վերցվել է։ Ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Տավուշի մարզում այսօր ժամը 22:30-ի սահմաններում Opel Magnish-ի մեքենան Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի Դիլիջանի 3-րդ բոլորանում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ գլորվելով հայտնվել 4-րդ բոլորանում։ Վարորդը եւ ուղևորը տեղում մահացել են։ Մահացածների մարմինները շտաբօգնության ավտոմեքենային են մոտեցրել փրկարարները։ Ոստիկանությունը և քնչական բաժինը պարզում են մահացածների ինքնությունը։ Ըստ աղբյուրի նշված հատվածում վերջին տարիներին հաճախակիացել են ավտովթարները։ Հայաստանում կրոնավայրուսի հաստատված ևս 16 դեպք կա։ Հայաստանում կրոնավայրուսի հաստատված ևս 16 դեպք կա, ընդհանուր թիվը արդեն 265-ի է հասել։ Այս մասին տեղեկանում են առողջապահության նախարարությունից։ Վարակվածների առողջական վիճակին 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում անդրադարձավ։ Մեր վարակակիր հայրենակիցների շրջանում 65-ից բարձր տարիքի 11 անց կա, 70-ից բարձր տարիքի 5 անց, 80-ից բարձր պացիենտ այս պահին բարեբախտաբար չունենք։ Ըստ վարչապետի, վարակվածներից միայն 36-ն ունի թոքաբորբ, նրանցից 5-ը գտնվում է ինտենսիվ թերապիայի բաժանմունքում։ Ամենատարեց հիվանդը, որը 77 տարեկան է, շարնակում է մնալ ծայրահեղ ծանր վիճակում, ունի շաքարային դիաբետ, տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։ Այս պահի դրությամբ ունենք 868 մեկուսացված քաղաքացիներ, ավելի քան 2419 քաղաքացու համար սահմանվել է ինքնամեկուսացում տներում և հույս ունեմ նրանք բոլորը ճշգրտորեն կպահպանեն մեկուսացման պայմանները, ասաց վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, թե բացի Արմավիրի մարզից և մայրաքաղաքից, կրոնավայրուսի դեպքեր են արձանագրվել նաև Արարատի,
Արագածոտնի, Կոտայքի, Սյունիքի, Շիրակի եւ Լոռու մարզերում։ Ընդգծած դեպքերի մեծ մասի ծագումնաբանությունը հայտնի է։ Վարչապետը իր տեսահաղորդում նշեց, որ մեկուսացումից 37 քաղաքացի է տուն վերադարձել։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն էլ ընդգծել է, թե 18 մարդ արդեն լիովին ապաքինվել է կորոնավայրուսից։ Բրիտանական 71-ամյա գահաճարան Արքայազն Չարլզի կորոնավայրուսի ախտորոշման թեստի պատասխանը դրական է եղել։ Արքայազն Չարլզը ինքնամեկուսացվել է Շոտլանդիայում։ Թագաճարանգի գրասենյակի կողմից տարածված հայտարարությունում մասնավորապես նշվում է, որ նրա մոտ մեղմ ախտանշաններ են եղել, ինքնազգացողությունը ընդհանուր առմամբ լավ է և վերջին մի քանի օրվա ընթացքում Արքայազն Չարլզն աշխատել է տնից։ Դքսուհին նույնպես կորոնավայրուսի ախտորոշման թեստ է հանձնել, սակայն նրա մոտ վիրուս չի հայտնաբերվել։ Կառավարության և բժիշկների հորդորով Արքայազնը և Դքսուհին ինքնամեկուսացվել են տանը Շոտլանդիայում։ Նոր տիպի կորոնավայրուսը լայն տարածում է գտել աշխարհի շատ երկրներում, որոշներում արտակարգ դրություն է հայտարարվել։ Միացյալ Թագավորությունում հաստատված դեպքերի թիվն անցել է 95,000-ը։ Ամերիկյան մի քանի նահանգ ընդունել է փոփոխությունները, որոնց համաձայն բարերը և ռեստորանները կարող են ալկոհոլ մատակարարել մարդկանց, որոնք կարանտինի մեջ են գտնվում։ Այդպիսով քաղաքական գործիչները որոշել են թեթևացնել քաղաքացիների կյանքը։ Այդ նախաձեռնությանն աջակցել է միանգամից մի քանի նահանգ՝ Թեքսասը, Նյու Յորքը, Կալիֆոռնիա, Նյու Հեմփշիրը, Նեբրասկան, Կալորադոն, Վերմոնտը և Քենթակին։ Դա նրանց կօգնի մնալ տանը այս դժվար ժամանակներում, ասել է Կալորադոյի նահանգապետ Ջերարդ Փոլիսը։ Ռուսաստանում հետաձգել են սահմանադրական հանրաքվեն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր հատուկ ուղերձով դիմել է ռուսաստանցիներին։ Պուտինը նախ հաստատել է, որ չնայած ձեռնարկած կանխարգելիչ միջոցներին, կորոնավայրուսի համաճարակը չի կարող շրջանցել Ռուսաստանը, և քաղաքացիների կյանքն ու առողջությունը փրկելու համար նա նախ անորոշ ժամանակով հետաձգեց ապրիլի 22-ին անցկացվելիք սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Եկող շաբաթ Վլադիմիր Պուտինը ոչ աշխատանքային է հայտարարել մինչև ապրիլի 5-ը։ Պուտինն իր ուղերձում նաև սոցիալական աջակցության մասին է խոսել, մասնավորապես կառավարությունը գործազուրկներին նպաստը 8000 ռուբլուց դարձնում է 12000։ Հայտարարվել են նաև վարկային արձակուրդների մասին, այսինքն ֆորս մաժորային իրավիճակում այսօր հայտնված քաղաքացիները, ինչպես նաև փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները, վարկերով նախատեսված վճարումները մի քանի ամսով հետաձգելու իրավունք ստացան։ Թե ինչպես է դա գործնականում աշխատելու, այս պահին դեռ այնքան էլ պարզ չէ։ Ռուսաստանի նախագահն նաև հայտարարեց, որ այն գործարարները և անհատները, որ դիվիդենդները Ռուսաստանից հանում են և տեղափոխում այս կամ այն օֆշորային գոտի, պարտավորվում են 13% հարկ վճարել երկրից դուրս հանվող գումարների համար։ Օպերատիվ շտաբի տվյալներով մեկ օրում Ռուսաստանում կորոնավայրուսով վարակվելու 163 դեպք է հայտնաբերվել։ Նոր դեպքերի մեծ մասը 120 արձանագրվել է Մոսկվայում։ Այսպիսով վիրուսով վարակվածների ընդհանուր թիվը հասել է 658-ի, որոնցից 29-ը բուժվել են, 3-ը մահացել։ Վարակման դեպքեր են հայտնաբերվել Ռուսաստանի 85 շրջաններից 55-ում։ Համաճարակի էպիկենտրոնը Մոսկվան է, այնտեղ պաշտոնապես արդեն արձանագրվել է 410 դեպք։ Ընդ որում իշխանություններն ասում են, թե Ռուսաստանի մարզերում վարակվածների պաշտոնական թիվը իրական պատկերը չի ներկայացնում, քանի որ Մոսկվայից դուրս թեստավորումը թույլ է իրականացվում։ Սենատում ձեռք բերած համաձայնությունները հաշված ժամերի ընթացքում դրական ազդեցություն թողեցին համաշխարհային ֆոնդային շուկաներում տիրող կացության վրա։ Ասիական բորսաներում վաղ առավոտյան զգալի աճ արձանագրվեց, մոտ 3%-ով աճեց նաև Brent տեսակի նավթի գինը։ Dow Jones Index-ը աճել է 3.39%-ով և կազմել է 21255 կետ։ S&P 500 ինդեքսն աճել է 1.15%-ով և կազմել է
2475.56 կետ, նվազել է միայն Nasdaq ինդեքսը, այն էլ 0.45%-ով։ Համաշխարհային ֆինանսական շուկայի վրա հանդարտ տեսնող ազդեցություն ունեցավ նաև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի Վաշինգտոնում արած այն հայտարարությունը, որի համաձայն աշխարհի թիվ 1 տնտեսության բնականոն գործունեությունը կարող է վերականգնվել արդեն 3 շաբաթից, ապրիլի 10-ին։ Լուի Վիտան Մոե Հենեսի ընկերությունների խմբի նախագահ Բերնար Արնոն, որը համարվում է Եվրոպայի ամենահարուստ մարդը, մեկ օրում 11.3 միլիարդ դոլար է վաստակել, հաղորդում է Bloomberg-ը։ Նրա կարողության աճը պայմանավորված է ֆոնդային շուկայում դրական դինամիկայով։ Աշխարհի ամենահայտնի ներդրողներից մեկը, ամերիկացի գործարար Warren Buffett-ը, վաստակել է 65 միլիարդ դոլար, իսպանացի գործարար Amancio Ortega-ն 5.9 միլիարդ դոլար։ Վերջին մեկ ամսում աշխարհի ամենահարուստ 20 մարդկանց կարողությունը կրճատվել է ընդհանուր առմամբ գրեթե 300 միլիարդ դոլարով, շուկաների վրա կորոնավայրուսի ազդեցության պատճառով։ Forbes-ի տվյալներով ամենից շատ կորուստներ է կրել հենց Բերնար Արնոն։ Կորոնավայրուսի վիճակն աշխարհում։ Աշխարհում նոր տիպի կորոնավայրուսային վարակով COVID-19-ով հիվանդների թիվն անցել է 469,000-ը։ Կորոնավայրուսի հետազոտական կենտրոնների տվյալների համաձայն մահացածների թիվն անցնում է 21,191-ը։ Ապակինվածների թիվը կազմում է 114,218։ Վիրուսից վարակվածների թվով շարունակում է առաջին տեղում մնալ Չինաստանը, որտեղից էլ սկսել է բռնկումը։ Այնտեղ վարակվածների թիվը 81,280 5-ը։ Գրանցվել է ընդամենը 67 նոր դեպք։ Վարակվածների մեծ թվով երկրորդ տեղում Իտալիան է, այնտեղ կորոնավայրուսով վարակվել է 74,386 մարդ։ Աշխարհում վիրուսից մահացածության ամենաբարձր ցուցանիշը Իտալիայում է, կազմելով 7,503, Իսպանիայում հաստատված դեպքերի թիվը կազմում է 49,515 և վարակվածության նոր դեպքերի զգալի աճ է գրանցվել, կազմելով 7,457, մահվան նոր դեպքերը 656-ն են, ընդհանուր թիվը 3,647 է, Իսպանիային հաջորդում է Գերմանիան, որտեղ վարակվածների թիվը 37,323 է, այնուհետև Իրանն է 27,017 հաստատված դեպքով, այստեղ նոր դեպքերի թիվը կազմում է 2,206, Ֆրանսիայում վարակվածների թիվը հասել է 25,233-ի, Շվեցարիայում 10,897-ի, Հարավային Կորեայում 9,529-ի, Մեծ Բրիտանիայում 9,529-ի, Վրաստանում կորոնավայրուսով վարակվածության հաստատված 75 դեպքա, Թուրքիայում 2433։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով վարակ արձանագրած երկրների և տարածքների թիվը 197-ից ավելի է։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։